Սյունիքի մարզպետ Վահե Հակոբյանի Գորիսի պետական համալսարան առաջին այցն է։ Ինչպես մարզպետն է նշել, համալսարան դատարկաձեռն չի եկել։ 20 լավագույն ուսանողների հանձնել է Ռոբերտ Էջանանցու անվան հատուկ կրթաթոշակ։ Վահե Հակոբյանն ընդգծել է, այս կերպ փորձում են խրախուսել լավագույն ուսանողներին, ովքեր կարող են ուսման մեջ առաջադեմ լինել, հետագայում իրենց ներուժն օգտագործել մարզի զարգացման համար։ Լավագույն մասնագետների կարիք միշտ էլ կա, պետք է մրցունակ և ճկուն լինել, ուսանողների հետ հանդիպման ընթացքում նշել է Վահե Հակոբյանը։ Մասնավոր սեկտորից ավելի շուտ հնակատվի դա ու միանգամից հնակատվելու։ Այսօր օրինակ մեր մոտ մարզպետարանում խնդիր կա ֆինանսիստ, այն չեն կարողանում մարզից գտնել դրագետ ֆինանսիստ, գնացել են, ոչ թե բա չկա, այլ գնացել են Երևան, ավիճով մի քանիսը առհասարակ եկել են երկիրը։ Այսօր մենք ձգտում ենք ամենջանենք, որ այդ երիտասարդները հետ կա մարզ։ Ուսանողները մարզպետին իրենց հուզող հարցերն ուղեցին, առավելապես հետաքրքրված էին, թե Սյունիքի մարզում աշխատաշուկան ինչպիսի հնարավորություններ է ստեղծում երիտասարդների համար և որքանով է կարևորվում լավագույն մասնագետի դերը։ Այնուամենայնիվ ինչ եք կարծում, տաշած քարակետ լինելու է, թե ոչ մի դեպքում, անհնարին է, անհնարին է։ Ես հասկանում եմ ձեր ախորին ինչին վերաբերում, եթե դուք մասնագետ եք ու բանիմաց մասնագետ եք, պրոֆեսիոնալ եք ձեր գործի, անհնարին է դուք չգտնեք դարձը վարձատրվող աշխատանք։ Պարզապես այստեղ իհարկե դա կյանքի պրոգրեսի բնականում երևույթներ են, կողքից մասնագիտություններ կան, ովքեր ցավոք ու այսպես չարկել ասես մահանում են։ Եվ ճիշտ հակառակը, իհայտ են գալիս ասպարես այնպիսի նոր մասնագիտություններ, որը այսօր խիստ կարիքը կա դրանց։ Ինձ թվում է պետք է ամենասկզբից ընտրությունը կատարելիս դրա մասին անպայման մտածել եւ հաշվի առնել մի շարք գործոններ։ Ինչ վերաբերում է մրցունակ, շուկային համապատասխան մասնագետներ ունենալուն, Գորիսի պետական համալսարանի ռեկտորն ընդգծում է, որ այդ ուղղությամբ աշխատանքներ տարվում են։ Հաշվի առնելով ժամանակի պահանջները, այս տարի Գորիսի պետական համալսարանը դիմորդներին նոր մասնագիտություններ կառաջարկի։ Բարի ունենալու ենք նաև օտար լեզվի նոր մասնագիտություն, համերեն լեզու և գրականությունը, որը չի եղել։ Մենք այս տարի ունենալու ենք կերպարվեստ, որը դարապես չի եղել մասնագիտություն, և տարածաշրջանի համար դրանք շատ կարևոր է։ Տուրիզմը, այդ մասնագիտությունը, որ մենք միջազգային ծրագիր ենք շահել և դա իրականացնում ենք, արդեն կունենանք սեպտեմբերից մագիստրոսական ծրագիր, զուգահեռ, և քանի որ Սյունիքի մարզը նաև կլինի տուրիստական այդ ծրագրերի մեջ, լավագույն ծրագրերի մեջ է ներգրաված, մենք պետք է նաև մասնագետներ էլ, որ այդ մարդկանց կարողանան բացատրել, կարողանան ներկայացնել մարզը։ Հանդիպման ընթացքում մարզպետը նշել է, որ Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզի զարգացման և ներդրման հիմնադրամը նոր է ստեղծվել։ Համալսարանի խնդիրները ուշադրության կենտրոնում են և հետագայում ներդրումների միջոցով կփորձեն հասնել դրանց լուծմանը։